Անկախ խոսում ձերբերելուց հետո ամեն ինչը ցարս դրվեց։ Ձրվեց ծուռ, եւ ծուռ շենքը բարձրանում է, եւ մարդիկ հասկացան մի բան, որ ինչ պատասխանեցին հին իշխանությունները, որ նորերը պատասխան տան։ Ու ամենաթողություն գնաց Հայաստանում, ամենաթողություն անգամ, որ ժողովրդի 70%-ը չկա, որ ահկոտության է ենթարկված։ Ինչ է կարծում սոված մարդը, ինչ կարող է մտածել։ Սոված մարդը մտածածը որը պետք է լինի։ Մենակ հասա, դուք ասում եք քաղաքական սնունդ, ինչ քաղաքական սննդի մասն է խոսքը, եթե մարդը հաս օրորիայի մասն է մտածում։ Դրանով հարկավոր այնպես անել, որ անմատյա տեղն իմանա, որ հազար տեղ փոխված մարդը, որ թռնելով, մորեխի պես ցածկոտելով, չգա հասնի մի կուսակցություն մի օր հանրապետականից դառնա երկրապա, մի օր երկրապայից դառնա հանրապետական բարգավաճ Հայաստան, վախը բա որ մոնղոլները կան, դառնալու են մոնղոլ։ Մենք չենք թողալու մոնղոլան, առաջ չեղել, չենք թողալու։ Ինչպես եք դեմ առնելու։ Դեմ առնելու ենք, դեմ առնելու։ Ես ասելու վիճակով, պարզ ասեմ, եկել եմ այստեղ զրուցելու իմ Շիրակի լավ ժողովրդի բարեկամների հետ, իր մազական ընկերներին եմ առաջ երթին խոսքը սողում, որտեղ եք մենք թույլ ենք տվել մեզ թաղանել, մի թողացեք մեր երեխին սրկացնեն, մենք առաջինիս իրանց եմ դիմելու, ես մնելու եմ ազգային ժողով միամիան եւ ասեմ, բա մարդիկ միլիարդանոց վիլաներ եք սարքում, այդ ծխաները լույսի խնդիր ունեն, ջրի խնդիր ունեն, հասկային հաշարկային հայ քաղաքացին չգիտի երեխային ոնց կերակրի, մենք այդ բոլոր հարցերը բարձրացնելու ենք, եթե պիտի մեկը լինի ազգային ժողովրդի եղբայր, բավականին լավ մեջ-մեջ է կարել, այս փողոց գոնե ասֆալտապատեք, այս շենքը վթարայինա, ժողովուրդը կկոտրվեն, ես դա կբարձրացնեմ ու միջև ես կտանեմ առաջ, բարձ ասեմ, եթե հետո որ չի ստացվի, այդ ժամանակ ես կարող եմ մանդատը շփոթել, ասել ժողովուրդ ջան, ուրիշ միջոց մանարեք, ազգային ժողովի հարց բարձրացնելու ոչինչ չի փոխվի։